Միացյալ Նահանգները դիտարկում է Հայաստանի ներկայացրած դիմումները, որոշելու ինչ քայլեր կարող է նախաձեռնել Վաշինգտոնը եւ ամրապնդել Երևանի հետ գործակցությունը եւ Հայաստանին տրամադրվող աջակցությունը։ Նման հայտարարություն է արել Միացյալ Նահանգների պետքարտուղարը Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում լսումների ժամանակ։ Էնթոնի Բլինքենը սակայն չի մանրամասնել ինչ հարցումների եւ ինչ բնույթի աջակցության մասին է խոսքը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը լուրջ աշխատանք է կատարել առաջնորդելով իր երկիրը դժվարին ժամանակներում։ Մենք ուզում ենք երաշխավորել որ բոլորը, այդ թվում Լեռնային Ղարաբաղից հեռացած մարդիկ աջակցություն ստանան, ընդգծել է Բլինքենը։ Դիվանագետը հիշեցրել է, որ ապրիլին Հայաստան, Միացյալ Նահանգներ, Եվրամիություն, Բրյուսելյան եռակողմ հանդիպումն անցկացվել է հասկանալու, թե լրացուցիչ ինչ ջանքեր կարող են գործադրել Վաշինգտոնը եւ Բրյուսելը Հայաստանին աջակցելու համար։ Առաջ ենք շարժվելու մի շարք ուղղություններով, հավելել է Բլինքենը։ Պետքարտուղարը հույս է հայտնել, որ Հայաստանը եւ Ադրբեջանը խաղաղության պայմանագիր կստորագրեն։ Լսումների ժամանակ կոնգրեսական Ջիմ Կոստան դիմելով Բլինքենին պնդել է, որ Վաշինգտոնը պետք է պատասխանատվության ենթարկի Ադրբեջանին Լեռնային Ղարաբաղում հայերի ցեղասպանության համար։ Նա նաև շեշտել է, Բաքվին չի կարելի վստահել, որովհետև ադրբեջանական կողմը բազմիցս խախտել է Հայաստանի հետ ձեռք բերած պայմանավորվածությունները։ Լավագույն լուծումը խաղաղության պայմանագրի ուղղությամբ առաջընթացն է, դա բխում է Հայաստանի, Ադրբեջանի եւ ամբողջ տարածաշրջանի շահերից, պատասխանել է Բլինքենը։ Վրաստանի վարչապետն անդրադարձել է օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին վիճահարույց օրինագծին։ Իրակլի Կոբախիձեն համոզմունք է հայտնել, թե նախագծի ընդդիմախոսները Ուկրաինայում պատերազմի մեկնարկից ի վեր ցանկանում են երկրորդ ճակատ բացել Վրաստանում։ Նա նշել է, որ դա կարող է լուրջ վնաս հասցնել Ռուսաստանի դիրքերին, բայց միևնույն ժամանակ կկործանի Վրաստանը։ Կոբախիձեն հիշեցրել է, որ օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին ավելի խիստ օրենք ընդունելու շուրջ քննարկումներ են տարվում նաև ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայում, սակայն արևմուտքը չի քննադատում Անկարային։ Զուգահեռ Էնթոնի Բլինքենն էլ հայտարարել է, Վաշինգտոնին անհանգստացնում է օտարերկրյա գործակալների մասին օրենքը։ Նա կարծիք է հայտնել, որ օրենսդրական նախաձեռնությունը ոգեշնչված է Կրեմլից։ Դա հակասում է զարգանալու եւ եվրոպական ինտեգրման ճանապարհով գնալու վրացիների բացարձակ մեծամասնության ցանկությունը, ասել է Միացյալ Նահանգների պետքարտուղարը։ Նա նախազգուշացրել է, Վաշինգտոնը քայլեր կձեռնարկի, հավելել, որ Եվրամիությունը եւս հետևում է Վրաստանում զարգացումներին։ Հիշեցնենք, օրերս Վրաստանի նախագահը վետո է կիրառել օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրենքի նկատմամբ։ Սակայն խորհրդարանի խոսնակը հայտարարել է, որ ուսումնասիրվում է այն հաղթահարելու հնարավորությունը։ Մեծ Բրիտանիայում խորհրդարանական արտահերտ ընտրություններ կանցկացվեն։ Վարչապետ Ռիշի Սունակը հայտարարել է, որ դրանք նախատեսված են հուլիսի 4-ին։ Խոսել եմ նորին մեծություն Չարլզ 3-րդի հետ, խնդրելով լուծարել խորհրդարանը, թակավորը բավարարել է խնդրանքս, մանրամասնել է վարչապետը։ Իր նստավայրի դիմաց ունեցած ելույթում նա նշել է, որ հպարտ է իր կառավարության ձեռքբերումներով, որոնք լավագույն ապագա են ապահովել Մեծ Բրիտանիայի երեխաների համար։ Վարչապետը հավելել է, որ երկրի տնտեսությունն աճում է, ինֆլացիայի մակարդակը կարգավորվում է։ Սունակն անդրադարձել է Ուկրաինայի շուրջ զարգացումներին, պնդելով, պատերազմը սպառնում է համաշխարհային անվտանգությանը։ Միաժամանակ վարչապետը քննադատել է լեյբորիստական կուսակցությանը, զգուշացրել, առաջիկա շաբաթներին պայքարելու է ամեն ձայնի համար։ Լեյբորիստները ևս պատրաստվում են ընտրություններին, կուսակցությունից հայտարարել են, որ ցանկանում են Մեծ Բրիտանիան վերադարձնել աշխատավոր ժողովրդին։ Փորձագետների կարծիքով պահպանողական կուսակցության առաջնորդը փորձում է օգտվել տնտեսական ոլորտում նկատվող դրական միտումներից և արտահերտ ընտրություններով այլ ավելի ամրապնդել իր կուսակցության դիրքերը խորհրդարանում։ Դիանա Գասպարյան, Լուրեր։